Καλό να του γέρασουν βέτσνες. Είσαι στελότερο, έχω σπάσουμε με το βιν. Τι είσαμαστε. Τα ράχτα μαράρθεν. Κανέτ κερακ μπαρέν γας κτέσεις. Την κρόπε εις τσέλ καν κρέχε με τίμα μέτσος. Σιώ. Άσιαν με κόλα. Με τίμα κεπτσάν ορ κόλαν κτάς. Σουρέ νορτάρι σνοράβο. Μέρσι τζένε. Κουλόι άνε ինչա. Քիսո Իմանունն էլ ժարիկ Քուրոնք խմի մի բաժակ ժարիկի հետ Քիսոն կխմի մի բաժակ ժարիկի հետ Քիսոն ժարիկի հետ կշփվի Քիսոն կշփվի ժարիկի հետ Իսկ քիսոն ամուսնացած է Քիսոն ամուսնացած է Իսկ քիսոն վրաժ չի Քիսոն վրաժ չի Հաստատ վրաս չի։ Քիսոն հաստատ վրաս չի։ Նատուրի վրաս չի։ Քիսոն նատուրի վրաս չի։ Իսկ քիսոն կզանգիր ամուսնուն ասի, որ ժորիկի հետ 5 անգամ դավաճանել է։ Քիսոն կզանգի ամուսնուն կասի, որ ժորիկի հետ 16 անգամ է դավաճանել։ 16 Խիզորիկը վրաս, ա՞